այսօր առաջի անգամ ենք ֆիլմը ցույց տալիս Մայր Բուհում, որը շատ հաճելի է։ Ֆիլմը ինքը ուրեմն երկու գաղափար է ներկայացնում, մեկը դա բնապահպանական մոտեցումն է, երկրորդը նաև թե ինչ կարելի անել։ Իրականում մենք ունենք լուրջ խնդիր եւ համամարտկային եւ համամոլորակային մակարդակում եւ նաեւ կոնկրետ հայաստանյան մակարդակում երկու բառով դրա մասներ ասեմ, դա ուրեմն մարդու տնտեսական գործունեության եւ էկոլոգիական խնդիրների իրար հետ հակասությունն է, որը այսօր եկել հասել է այնպիսի մի մակարդակի, երբ մենք մոտեցել ենք շատ կտրուկ սահմանի, որից այն կողմ կարող է լուրջ հետևանքներ ունենանք արդեն էկոհամակարգերի վրա եւ արդեն անդառնալի վնասներ ունենանք, որը հնարավոր չլինի ուղղակի վերացնել հետո կամ վերականգնել։ Հայաստանում դա առավել եւս ակտուալ է, քանի որ բոլորդ լավ գիտեք, Հայաստանը ունի շատ փոքր տարածք եւ փոքր տարածքում հաշվում ենք փոքր տարածքը անլուրջ ոչ հիմնավորված մասնագիտական հիմնավորում չունեցող առած վերահսկողության գործունեությունը լուրջ հետևանքներ է բերում ինչպես բնության, այնպես մարդկանց առողջության, այնպես էլ շրջակա միջավայրի տարբեր տարերի վրա։ Ինքը անկեղծ ֆիլմ է, նկարվել է միայն կամավորական ջանքերով եւ փորձել է ընդհանուր պատկերը Սյունիքի կոնկրետ ներկայացնել։ Շատ ուրախ եմ, որ նաեւ կարող եմ ստեղ գտնվել, որովհետեւ ես երևի միակն եմ Լոս Անջելեսում, ընդհանուր առմամբ Ամերիկայում, որ այս հարցով գնում եմ տարբեր համալսարաններ, տարբեր կենտրոններում, մշակույթային, ինչ տեսակի ուզում եք, նաև մեզ սկսել են հրավիրել, որովհետև արդեն հետաքրքրություն կա և մարդիկ ուզում են տեղեկանալ ոչ միայն Հայաստանում, այլ դրսում, թե իրականում Հայաստանում ինչ է կատարվում։ Եվ այս ֆիլմը շատ օբյեկտիվ է, և դուք կտեսնեք, որ բոլորը փաստերով են ներկայացված։ Կարծում եմ, որ ամեն մեկս այս ֆիլմը նայելով կհասկանա, թե ինչքան կարևոր է բոլորիս մասնակցությունը։ Ես այսօր այստեղ եմ երկար ժամանակով հենց մասնակցելու համար, ես չեմ եկել, ասենք թե ինչ-որ տուրիստական տեղեր գնալ, ես ընդհանրապես չեմ գնացել, ու անցյալ տարի որ ստեղ էի, չեմ գնում, քանի որ ես եկել եմ Հայաստանը զարգացնելու, և ես կարող եմ անել, բայց դա շատ ավելի երկար ժամանակ կտևի, բայց եթե բոլորս միասին անենք, ավելի շուտ արդյունքների կհասնենք։ Սյունիքի և Արցախի, առանց Հայաստանի աշխարհագրական այդ ուժեղ ողնաշարի մեր ամբողջական հայրենիքը գոյություն ունենա չի կարող։ Գարեգին Նժմե։ բնապահպանական խնդիր, բայց ինքը շատ կապված է մնացած բոլոր խնդիրների հետ, դուք նկատեցիք, այսինքն ինքը շատ դասական օրինակ է ընդհանրապես, ոնց կարելի է, ոնց չի կարելի կառավարել երկիրը։ Ուրեմն, երբ որ դու այս չափս եւ քանակի հանկարծությունից ամեն մի տարածքում, որը ունի ընդամենը 2 միլիոն բնակչություն, եւ 2 միլիոն բնակչությունը այսօր ապրում է այս վիճակում, դա ինչ են շարվում, նշանում, մենք ուղղակի ինչ-որ խմբերի միջոցով և ինչ-որ նաև դրսի հովանավորության միջոցով մեր երկիրը ուղղակի թալանում ենք ու չենք ստեղծում զարգացման հեռանկարներ, այսինքն մենք համ մի կողմից վնասում ենք բնությանը, մարդկանց առողջությանը, մյուս կողմից չենք ստեղծում ապագայի ոչ մի հիմք։ Համարիմա մենք պետք է այդ ամեն ինչը տարբեր եղանակներով, տարբեր ճանապարհներով փորձենք փոխենք բոլոր ոլորտներում, մենակ բնապահպանական ոլորտ, չէ՞, մենք բնապահպանական ոլորտն ենք ուսումնասիրում, բայց ես համոզված եմ, որ կրթության ոլորտը մտնենք, մշակույթի ոլորտը մտնենք պաշտպանության ոլորտը և այլ և այլ, բոլոր ոլորտներում խնդիրները նույնն են։ Մենք չունենք լուրջ մտածող կառավարիչներ, որոնք այս երկիրը ուզում են տանել ինչ-որ լավ, ինչ-որ զարգացած տեղ։ Մենք ունենք կառավարիչների խումբ, որոնք ուղղակի զբաղված են երկրի
շատ պարզ ասած թալանով։ Մենք ունենք բացի նրանից, որ կառավարությունն է թալան կազմակերպում, չի մտահոգում վերահսկողություն չկա եւ այլն, մենք նաեւ հասարակական գիտակցության բարձրացման առումով շատ կարեւոր խնդիր ունենք։ Այս մեր հասարակությունում շատ ենք նկատում արդեն իր ինչ-որ փոքր տարածքի իր տան, իր հարկի մասին ահա մտածում, իր համար տարբերություն չկա, ամբողջ քաղաքում կլինի, ամբողջ պետությունում ինչ կկատարվի, սա շատ լուրջ խնդիր է ու ֆիլմի գործոնը շատ եմ կարևորում այդ իրազեկման ու քաղաքացիական գիտակցության բարձրացման տեսանկյունից ու եւս մեկ անգամ շնորհակալություն բոլորի տես ֆիլմի նկարահանման համար։ Գիտակցության բարձրացումը շատ կարևոր բան է, բայց ինքը ունի երկու տարբեր մակարդակներ եւ հետևանքներ։ Հանո մենք իրականում մեր երկրում գտնում ենք շատ իրականում ծանր վիճակում, այդ գիտակցության բարձրացնելը պետք է շատ զգուշ կատարվի, որովհետև ես հասկանում եմ, որ այս ֆիլմը նայելուց որոշ մարդի կարող է նաև հուսահատվել։ Մենք երկու բան ունի նշարունի, այսինքն պետք է մենք հասկանանք ինչ աշխարհի կարելի է մարդուն այդ իրականությունը ցույց տալ։ Ես ձեզ մի հատ առաջարկ կանեմ հիմա։ Մենք վերցնում ենք ձեր մասնագիտական ուրեմն կուրսայինները, դիպլոմայինները, մագիստրականները, որ գնում է առաջ։ Ինչ եք վերցնում, վերցնում եք, ասենք, օրինակ եմ բերում, այ ենթադրենք, վերցնում եք Սյունիքի կոնկրետ որ հանկարծ ընտրեք մի հատ մաս, ու ինտերեսնասիրությունը այդտեղ սոցիալական ազդեցությունը հանկարծնաբերության այդ կոնկրետ օրինակի վրա, այդ գյուղի կամ այդ քաղաքի, ինչը կարող եք ուսումնասիրել, այսինքն, իհարկե կապելով նաև առողջապահական խնդիրների հետ, կազմում եք հարցաշարը ու սկսում եք մարդկանց հետ անցկացնել սոցիալական հարցումներ, ո՞նց եք ապրում, ինչքան մարդ է արտագաղթում, ինչքան աշխատավարձ եք ստանում, ունեք առողջապահական պոլիսներ, ինչքան ժամանակը մեկ եք ստուգվում, ինչ հիմնականում ինչ հիվանդություններով եք հիվանդանում, վերջի տարիներին ինչ փոփոխություններ եք զգացել, ինչքան արտագաղթ կա, ինչքան ներգաղթ կա, ինչ եք մտածում 20 տարի հետո ինչ եք անելու, այդպես հետաքրքիր հարցեր եք դնում ու կտեսնեք, որ շատ հետաքրքիր պատկեր եք բացվի ձեր առաջ, օրինակ մենք թե մասնակեր չենք, բայց մենք հարցնում ենք, հիմնականում այդ գյուղացիները, որ գյուղացի չասեմ, բնակիչները, որոնք որ հանկարծնաբերության կողքն են ապրում կամ նոր պետք է բացվի, իհարկե բացատրում ենք, ասում հա ես կարող եմ, չգիտեմ, մի ամեն ինչ լավ գիտեմ, բայց ասում եմ խնդիր չկա, ասում եմ մի 10 տարի կաշխատենք, հետո կթողնենք գնանք, հասկացա, ասես իհարկե լավ գիտեն այդ ամեն ինչը, դու իհարկե այդքան էլ իրազեկված են, իհարկե իրազեկված են, բայց իրանց ճանապարհ ցույց տվող չկա այսօր, իսկ առաջ ցույց տա առաջին երթին կառավարությունը, առաջին իրանք պետք է ցույց տան, թե 10 տարի հետո մարդը ինչ պետք է անի, ինքը չգիտի, նույնիսկ 10 օր հետո ինչ պետք է անի։ Ես համոզված եմ, որ կառավարությունում էլ չգիտեն, թե 10 տարի հետո ինչ են իրանք անելու, ոչ թե իրանք, այսինքն երկիրը որտեղ է, որտեղ իրանք 10 տարի հետո հաստատ չեն լինի։ Բայց 10 տարի հետո ինչ անել ես երկու իրանք չեն էլ պատկերացնում, ես համոզված եմ դրանում, որտեղ այդ պատկերացնող մարդը մենք արդեն 3 տարի է ասում ենք, ես ոչ խնդիրներ կա, ինչ որ բան արեք, ինչ որ քայլ արեք, մի հատ քայլ։ Չէ, իրանք ոչ մի քայլ չեն ուզում անել։ Նորմալ է, աշխատում ենք, էլի մեր համար ապրում ենք, փողը գալիս է եւ այլն։ Բայց ոչ 3-4 կոնֆերանս էր հանդարտ երեխեքը եւ մյուս ակտիվիստները վրա պրոգրամ մտան խանգարեցին այդ միջազգային կազմակերպությունին եւ այլն եւ այլն։ Վարչապետը որոշեց հրավիրել խորտակցության իր մոտ այդ մարդկանց։ Կներես, այդ 3 տարի որ ասում էին, ոչ մի քայլ չես արել, այն որ հենց որ այդ ամբողջ միջազգային բանի առաջ ընթրացած ինչ որ սկանդալ եղավ, որոշեցին հանդիպել այդ մարդկանց հետ, կամ հանդիպես ինչ անես։ Մենք չենք կարող տունը նստենք ու օրինակ որ գնում ես, օրինակ Աղթալայում գյուղացում ասում ես, որ այս խնդիրը կա, ասում ես, բա ինչ անեմ։ Այ մենք իր շրջակա միջավայրն է, չէ, բայց մենք միշտ ուզում ենք, որ ուրիշը մեր համար այդ գործը անի։ Ոչ, ես էլ որ դրսում ապրում եմ, իմ համար այս իմ խնդիրն է, կապ չունի, որ ես ասենք թե, չգիտեմ, Աղթալայում չեմ ապրում, եմ ասեմ, գիտես ինչ, իմ խնդիրը չի։ Չէ, ես ուզում եմ ապագայում ստեղ ապրեմ։ Ու մենք բոլորս չենք ուզենա, չէ, Հայաստանից դուրս գնանք, որտեղ մենք դրսում ապագա չունենք։ Մենք դրսում երկու սերնդից հետո լրիվ օտար արդեն չենք էի ինչի, որ Հայաստան կա, հայեր կան, կամ չգիտեմ, ընդհանրապես մեր լեզուն ու պատմությունը։ Այսինքն սա արդեն ջենոսայդի այդ եղեռնի լրիվ հետքերն ունի։ Էկոցիդ։ Էկոցիդ, բայց նաև մարդը, որ կադեսներ էկոցիդ է իրականում, բայց եթե Հայաստանից 2 միլիոն կամասկավաց հնդիր դրա, հա, ու եթե այսքան մարդ դուրս է գալիս Հայաստանից, չէ՞, վերջի տարիների ընթացքում դա չի համարվում, այդ մարդը 99%-ը չի վերադառնա Հայաստան,
Այսինքն մենք այդ մարդուն մեր ազգից կորցնում ենք այդ միլիոնավոր մարդկանց։ Այ մենք էլ պետք է մտածենք, որ ոչ միայն բնությանն է ինքը վնասալիս, այլ այդ մարդը, որ արտագաղթում է, ինքը հայ չի մնա, ինքը կորցանվի որպես հայ։ Այսինքն ամեն կողմը մենք ուժում ենք, եթե ամեն մեկս այսօր չպայքարենք ու դուրս չգանք փողոց ու չմասնակցենք, եթե դուք սիրում եք սոցիոլոգիա կամ չգիտեմ ինչ, որ ոլորտում ուզում եք, մենակ տունը մի կնստեք ու սպասեք, որ դրսում կամ կառավարությունը մեր համար մեր գործ անելու է, կարող է դժվար է լինելու, բայց արեք այն սերունդը լինենք, որ այս 20 տարվա ընթացքում կամ հույսով եմ ավելի շուտ մեր երկիրը կդնենք ճիշտ ճանապարհին և չթողնենք մյուս ղեկավարությունը, որ գա, իրենք պատասխանատու լինեն և մենք իրենց քայլերը հետևենք, որ իրենք հասկանան, որ մենք իրանք մեզ են ծառայում, այլ ոչ թե մենք իրենց, և այսօր Հայաստանում այդ է։ Ընդհանրապես պաստորեն գլոբալ տնտեսական համակարգում այս երրորդ աշխարհի երկրներին վիճարկված դերն է, այս ֆունկցիան, որ գիտեք, ասենք կա ինչ-որ ոսկե միլիարդ, որը պետք է ստեղծի տեխնոլոգիաներ և այլն, ու կամ մնացած աշխարհ, որը պիտի հումքով մատակարարի, ոնտեղ կարևոր չի մարդիկ առողջ են, հիվանդ են կամ չէ։ Ես ուզում եմ իմանալ ինչ-որ այդ միջազգային փորձի հետ կապված, ասենք տենց երկիր կա կամ տենց հասարակություն կա, որը ինչ-որ ասենք, չգիտեմ, 50 տարի կամ 100 տարի ծառայել է, եղել է որպես տենց երրորդ աշխարհի երկիր, հետո հաջողացրել է դուրս գա այդ վիճակից, ասենք Հանգարցունավերությունը Աֆրիկայի երկրի դժվար գտնել օրինակ, բայց ասեմ, ասեցի շատ դարձել, ես սկզբից ասեցի, դու այդ ժամանակ չէի եկել, իրականում խնդիրը հա համամոլորակային խնդիր է, ընդհանուր խնդիր համամոլորակային, որտեղ մենք մինչև մեր ուղերի մեջ փոխենք ինչ-որ բան, որ հաստատ սխալ է իրականում, մենք լավ տեղ չենք հասնի ամբողջ երկրի մասշտաբով։ Որտեղ մենք մոտեցել ենք սահմանին իրականում, երբ որ էկոլոգիական խնդիրները կարող են բերել անդառնալի փոփոխությունների ամբողջ երկրագնդի համար, այդ հարցի համամոլորակային կողմնա։ Իսկ որպես օրինակ մենք կարող ենք երկու օրինակ բերենք այս պահին, մեկը բերեմ Եվրոպայից օրինակ Նորվեգիայի օրինակը, Նորվեգիան ասենք մոտապես 40 տարի առաջ, 50 տարի առաջ ինքը Եվրոպայի ամենահետամնաց երկրներից մեկն էր իրականում, բայց իրենց բարդ վիճակվեց հայտնաբերել նավթի հանքավայրերը հյուսային ծովում, բայց իրանք այդքան խելացի գտնվեցին, որ իրանք նախ և առաջ հասկացան, որ այդ իրենց հարստությունն է, այդ առաջինը, հետո որ երկիրը իրենցն է, և իրենք են որոշելու ինչ ուղղությամբ են գնալու, ոչ թե դրսից ինչ-որ կամ ներսից ինչ-որ խմբեր պետք է որոշեն, թե ինքը որ ուղղությամբ է զարգանալու երկիրը, իրանք որոշեցին, որ այո, մենք նավթը արդյունահանելու ենք, բայց ստեղծելու ենք հատուկ ֆոնդ, որտեղ հավաքվելու է այդ նավթային վանի գումարների մասը, որը ներդրվելու է որոշակի ուղղություններում այդ երկրում զարգացում ապահովելու համար։ Իրանք ինչքան որ եթե չեմ սխալվում, արդեն շատ լուրջ թիվ ունեն հավաքած, թիվը մի որպեսի սխալ չասեմ, եկեք չասեմ ավելի լավ, բայց տրիլիոնի կարգի դոլար արդեն իրանք ունեն հավաքած, ինչքան որ ես հիշում եմ, այդ ֆոնդում։ Բացի դրանից իրենք կարողացան այդ 30-40 տարվա ընթացքում դառնալ աշխարհի ամենազարգացած երկրներից մեկը կենսամակարդակի առումով։ Ինչու կարողացան, որովհետև իրանք այդ բնական ռեսուրսներից ստացած շահույթը կարողացան ճիշտ վերաբաշխել և տնտեսության և մարդկանց բարօրության համար, և ունեցան այնպիսի տնտեսության ճյուղեր, որոնք այսօր բերեցին այդ զարգացմանը։ Երկրորդ օրինակը կարող ենք բերել Չիլիի օրինակը, որը երկար տարիներ շատ վատ վիճակում էր, բայց վերջի 5-10 տարին փոփոխությունները արդեն լուրջ զգացվում են, այսինքն իրենք էլ ունեն շատ լուրջ պղնձի հանքավայրեր հիմնականում, բայց իրենք կարողացան վերջի 5-10 տարին փոխելով կտրուկ քաղաքականությունը ինչ-որ տնտեսական և սոցիալական փոփոխությունների բերել իրենց երկրում։ Բնապահպանական խնդիրները չեմ կարող ասել ինչ վիճակում է իրանց, որովհետև տեղյակ չեմ, բայց գոնե այդ առումով իրանք կարողացան փոփոխությունների բերել, որովհետև հստակ քաղաքականությունը փոխեցին իրենք իրանց մոտ։ Չեմ կարող ասել ոնց փոխեցին, բայց փաստորեն փոխեցին, որովհետև ես դրա մասնագետը չեմ, որ ուսումնասիրում եմ, բայց իրականում ընդդեմ եկա փոփոխություն, բայց օրինակ Պերուում փոփոխություն չկա, Պերուում ինձևի շարունակվում է գիշատիչ շահագործումը, ինչպես նաև Աֆրիկայի և Լատինական Ամերիկայի շատ երկրներում, հսկայական տարածքներ, հսկայական երկրներ, ուղղակի երկար տարիներ իրանք ծառայում են որպես հումքի աղբյուր, և այնտեղ ոչ մի զարգացում ըստ էության չկա երկրի զարգացում,
ինքը լավ բանի չի կարող բերել, այդ խնդիրներից մեկն է։ Բոլորս հասկանում ենք, որ Հայաստանում ցանկացած խնդիր բնապահպանական, տնտեսական ինչ ուզում անի, սոր ունենք համակարգի խնդիր, այդ եթե չի փոխվում, ոչ մի խնդիր լուծում չի ստանում, նույնն էլ նաև գիտակցության բարձրացումը։ Բայց լավ, գնում եք գյուղեր, մարդկանց հետ խոսում եք, ասում եք, գիտես, որ ջուրը կեղտոտ է, ինքը գիտի այդ մասին, ինքը ինչ անի, ինչ եք դուք առաջարկում, ինչ թողնի գնա տեղից, չի լինի, գործի չգնա, այդ գործը անում էլի լուծում չի, ինչ այլընտրանք ունի ինքը։ Այլընտրանքը էլի պետք է կառավարությունը առաջարկի, բայց քանի որ մենք տեսնում ենք, որ չկա այդ առաջարկը, մենք բոլորս միասին պետք է գտնենք այդ ճանապարհը, մենք փորձում ենք, որ այլընտրանքային բաներ առաջարկել, գտնել նաև ֆինանսներ, որ մարդկանց օգնել, որպեսզի իրանք կարողանան զբաղվել ընդհանրեն գյուղատնտեսության ինչ-որ ճյուղերով, կամ ինչ-որ այլ գործունեությամբ, որ իրանք հասկանան, որ բացի սրանից կարելի է ուրիշ ձև իր գոյությունը պահպանել ոչ ավելի վատ, քան եթե դու աշխատում ես այնտեղ, կամ փորձում ենք այդ անել, իհարկե շատ դժվար գործ է իրականում, բայց պետք է, եթե ինչքան շատանան այդ մարդկանց քանակը, որոնք կսկսեն այդ գործերը անել, այնքան իրադրությունը կսկսի փոխվել։ Եթե մի 3-4 գյուղում, 5 գյուղում, 10 գյուղում տեսնում, որ իրադրությունը փոխվում է, այն մնացած գյուղերում շատ ավելի հեշտ կլինի փոխելը։ Ես չեմ ասում բոլորը թողնեն փախնեն, հանկարծ չզբաղվեն, չէ, այլ եմ կրկնում, կարող է մի 3-4 հանկավայր պետք է դերևս շարունակել շահագործել, բայց լուրջ մտածելուց հետո, լուրջ հետազոտություններ կատարելուց հետո, այդ ամբողջ հարցը։ Ու հասկանալով ինչ ենք անում այդ ամեն ինչից ստացված եկամուտը, այսօր մենք ընդդեմս բան չենք ստանում համարել։ Եվ նաև նշեմ, ասենք եթե վերցնենք Սյունիքը, Աղտալան, որտեղ արդեն ինչ-որ չափով քննավորված է եւ այդ բնակիչ օրինակ ինչ պետք է անի, քանի որ միայն հանքարությունը վերցնա վազվա, չէ՞, 80%-ը ինչքան օրինակ Աղտալայի հենց հանքում աշխատում։ Ինքը շատ կարող է իր ուժը օգտագործի, համախմբվեն, գնան իրանց գյուղապետի մոտ, գնան ասեն, հենց պետությանը ստիպեն, որ օրենքները այնքան ձևով խստացնեն, որ կոմբինատին կարողանան իրանք ստիպեն, որ այդ ամեն մաքրումը կոմբինատն անի, չգիտեմ, եթե եկեղեցու բաղադրունավորված, ուրեմն իրանց այդ փոչամբարը հենց ներքևում է, եթե երբեք գնա Աղտալայի եկեղեցին, նայեք, ստեղ փոչամբարն է փակված, դու այդ ճանապարհը վերև ես հելնում։ Այսինքն այդ ամենը դա ուղղակի անընդունել է, երբ որ դեպի գետն է անցնում ու այդ ամեն ինչը սենց նվանալով գնում է, այդ ամենը եթե ամեն մի գյուղացին համախմբվեն, իրանք խումբ դառնան, այլ ոչ թե ամեն մեկս ինչ որ ստեղ նշվեց Երևանի խնդիրն է, ես մենակ Երևանում կմնամ, որտեղ ինձ ես ստեղ եմ ապրում, ոչ, բոլորս համախմբվենք, հասկանանք, որ կապ չունի, որ ես երևանցի եմ, մյուսը վանաձորցի է կամ մյուսը ավտարած, բոլորս նույն Հայաստանի համար ենք այսօր պայքարում։ Եվ բոլորս եթե գնանք ընդեղ ու ստիպենք իրենց, որ դու պիտի օրենքը ին ուզած ձևով անես, եւ երբ օրենքը ին ուզած ձևով եղա, այն ժամանակ կոմբինատը ուզի, չուզի, ինքը պիտի արդեն այդ օրենքով շարժվի։ Այդ ժամանակ արդեն մենք չենք կորցնի, ստիպված կլինեն իրանք իրանց կեղտոտված ամ այդ ամեն ինչը իրանք մաքրեն իրանց ֆինանսներով։